Վրաստանը մեր փոխարեն դա չի անի, Հայաստանը պետք է մերժի 3+3 ձևաչափը։ Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը մեկնաբանել է Հարավային Կովկասում 3+3 ձևաչափ ստեղծելու առաջարկը։ Հիշեցնենք, ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ասել էր, որ Իրանը, ինչպես և Թուրքիան ու Ադրբեջանը, դրական են վերաբերում այդ ձևաչափին, ինչպես նաև հույս էր հայտնել, որ դրանում հետաքրքրություն կցուցաբերի նաև Վրաստանը։ Ինչ վերաբերում է 3+3 ձևաչափին, ես կնշեմ, որ Ռուսաստանը, որն օկուպացրել է Վրաստանի 20%-ը, նախքան նոր հարթակների մասին խոսելը պետք է հարգի 2008 թվականի կրակի դադարեցման համաձայնագրի պայմանները, ասել է այցով Վրաստանում գտնվող Օստինը։ Ի պատասխան Վրաստանի այդ ձևաչափին հնարավոր մասնակցության հարցին, քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի կարծիքով Օստինը բաց տեքստով ասել է, որ Միացյալ Նահանգներն այդ ձևաչափը չեն համարում իրենց շահերից բխող, նաև չեն համարում, որ այն ընդունակ է լուծել տարածաշրջանային խնդիրը։ Փաստորեն նաև մատնացույց են անում, թե իրականում ով է նման ձևաչափի հեղինակը, և նաև կշտամբում են այդ հեղինակին, ասելով, որ նա նախ պետք է իր պարտականություններին հավատարի մնա և հետո նոր այլ ձևաչափերով փորձի իր սեփական շահերն առաջ տանել։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա. «Մեր զրուցակցի դիտարկմամբ գործող ձևաչափեր կան, որոնցում եղել են պայմանավորվածություններ, որոնք չեն պահպանվել։ Ընդ որում չեն պահպանվել հենց այդ պայմանավորվածությունների հեղինակի ու իր հետ համագործակցող երկրի կողմից. Ես խիստ հավանական եմ համարում, որ Ռուսաստանն այնուամենայնիվ հույսը կտրելով Վրաստանից փորձում է Հայաստանին ու Ադրբեջանին ստիպողաբար պահի այդ ձևաչափի տրամաբանության մեջ, ակնհայտորեն պարզ հասկանալով, որ Հայաստանի համար սա խիստ ոչ շահեկան է, բայց խիստ շահեկան է Ադրբեջանի համար. Այստեղ ես կարծում եմ, որ Հայաստանի դիրքորոշումը որոշիչ է լինելու. Պարզ է, որ Ադրբեջանը միանշանակորեն ողջունելու է Ադրբեջանի նման մոտեցումը. Մի կողմից և մյուս կողմից էլ Թուրքիան ու Իրանը դեմ չեն լինի, բայց Հայաստանն ուղղակի տարբերակ չունի չհետևել Վրաստանի օրինակին ու սեփական շահերից չբխող ձևաչափերի ու գաղափարների հետևից չի կարող գնալ։ Եվ իհարկե Հայաստանը պետք է ամեն ինչ անի իր միջազգային բոլոր խողովակներով աշխատանք տանի, որ Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափով բանակցային գործընթացին նոր լիցք հաղորդի, մանավանդ օգտվելով Ռուսաստանի Նյու-Յորքյան համաձայնությունից այդ ձևաչափով գործընթաց վերսկսելու հետ կապված, նաև համանախագահների տարածաշրջան այցելության հետ կապված։ Ռուբեն Մեհրաբյանը նշում է, Հայաստանը չպետք է տրվի ճնշումներին, հանուն եղբայրության կամ այլ պատճառներով չպետք է գնա իր շահերից չբխող քայլերից։ Հարցին, թե 3+3 ձևաչափը այլ ընտրանք է Մինսկի խմբին, Ռուբեն Մեհրաբյանն ասաց. «Գնահատականի հարց է, բոլոր դեպքերում սա լրացուցիչ և բավականին ազդու գործիք է, որպեսզի Ռուսաստանն առաջ տանի իր շահերը. Իր շահերն էլ հետևյալն է. ուզում է նոր կոմունիկացիաներ իր մոտից դեպի Իրան ու Թուրքիա. Դա կարող է արվել Հայաստանի շահերի հաշվին. Ռուսաստանին այդ հանգամանքը ոչ ամաչեցնում է, ոչ էլ անհարմար դրության մեջ դնում»։ Ռուբեն Մեհրաբյանն ընդգծում է, միանշանակ է, որ Վրաստանը շահագրգռված չէ 3+3 ձևաչափով, բայց դա չի կարող երաշխիք լինել, որ Հայաստանն էլ կպլստա։ Ձևաչափը կարող է իրականություն դառնալ 3+2 անվանումով։ Ռուսները կուզենան դա անել, եթե Հայաստանին պարտադրեն համաձայնել դրան։ Էրդողանն էլ ասաց, որ կարող է լինել 3+2։ Վրաստանի վրա Թուրքիան որևէ ճնշում չի գործադրելու, իսկ Հայաստանի վրա Ռուսաստանը ճնշում կգործադրի։ Ընդ որում ես չեմ բացառում, որ դա անի Ադրբեջանի ձեռքերով, այսինքն Ադրբեջանին օգտագործի որպես բութ գործիք ու վերցնի ու ևս մեկ անգամ խփի մեր գլխին, պլստալ չի լինելու։ Իհարկե շատ կարևոր դեր կկատարի Վրաստանը, որ մերժի, բայց Վրաստանը դա կանի իր մասով, մենք պետք է անենք մեր մասով։ Եվ երկրորդը, մենք իհարկե նաև Վրաստանի հետ դիրքորոշումների ընդհանրության հենքի վրա պետք է նոր լիցք հաղորդենք մեր հարաբերություններին, բայց մենք մեր անելիքը չպետք է ուրիշին թողնենք։ Վրաստանը մեր փոխարենդա չի կարող անել, նույնիսկ եթե շատ ուզենա։ Մեր զրուցակիցը նշում է, մենք կարող ենք մեր անելիքն անել օգտվելով Վրաստանի դիրքորոշումից։ Ըստ քաղաքագետի ժամանակն է նաև, որ Երևանի, Բրյուսելի ու Վաշինգտոնի հետ խոսի որոշակի երաշխիքների լեզվով։ Եվ երկրորդն այն է, որ նրանք ձմեր պապի չեն, որ գան երաշխիքներ բերեն, մատուցեն, ասեն «կերեք»։ Այդպես չի լինելու, պետք է նրանք էլ հասկանան, թե ինչ է պատրաստ Հայաստանն անել։ Հայաստանը պետք է իր ժողովրդավարական կարգը որպես արտաքին քաղաքական ակտիվ մեջտեղ բերի։ Երկրորդ, առաջիկա ժողովրդավարությունների գագաթաժողովին պետք է մասնակցի որպես ժողովրդավարական երկիր։ Նաև Միացյալ Նահանգների հետ ռազմավարական երկխոսության ձևաչափը պետք է թարմացնի, նոր առաջարկություններ առաջ քաշի։ Հայաստանն այստեղ անելիք ունի ու դա սեփական անելիքն է, սեփական շահերն առաջ տանելու համար։
համար, որն իր փոխարեն որևէ մեկը չի կարող անել ու չի էլ պատրաստվում անել։ Ի վերջո ոչ ոք պարտավոր էլ չէ անել։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը հայտարարում է, որ առանց Ռուսաստանի չի կարգավորվի Արցախյան հարցը։ Նա մասնավորապես սահմանազատման եւ սահմանագծման օրինակով նշում է, որ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր շտաբում են սահմանը արտացոլող քարտեզները։ Այն, որ Արցախի հակամարտությունը հայ-ադրբեջանական խնդիրը չի կարգավորվի առանց Ռուսաստանի, կասկածից վեր է եւ այստեղ Պուտինն իրավացի է լիովին, քանի կա Ռուսաստանը խնդիրը չի կարգավորվի առանց նրա։ Իհարկե, խնդիրը անձնյա կարգավորել չի կարող նաև Ռուսաստանը, անգամ ամենամեծ ցանկության դեպքում։ Սակայն բուն հարցը այն է, որ Ռուսաստանը չի էլ ցանկանում կարգավորել, լուծել հայ-ադրբեջանական հակամարտությունը Արցախյան հարցը։ Լուծել այդ հարցը նշանակում է լուծարել Ռուսաստանի Դաշնության ռեգիոնալ ներկայությունը, ռեգիոնալ քաղաքականությունը, որը հիմնված է հենց հայ-ադրբեջանական, նաև հայ-թուրքական կոնֆլիկտի վրա, որոնք էքզիստենցիալ իմաստով իհարկե փոխկապակցված շահկապված են։ Եթե չլինի կոնֆլիկտացին գործոն օջախ, Ռուսաստանը չունի Կովկասյան ռեգիոնում երկարաժամկետ մրցակցության բավարար ռեսուրս եւ արդիական գործիքակազմ ու աստիճանաբար զիջելու է կարգավորված հարաբերությունների միջոցով բացվող ռեգիոն եկած մյուս խոշոր խաղացողներին։ Այդ դեպքում նույն Պուտինն օրինակ ձևեր է թափում, երբ խոսում է իրավիճակը երկարաժամկետ կայունացնելու հայ-ադրբեջանական համակեցություն ապահովելու նպատակի աշխատանքի ձգտման մասին, ռեգիոնալ ապաշրջափակման մասին։ Մեծ հավանականությամբ Պուտինն այստեղ էլ անկեղծ է, իրավացի։ Բանն այն է, որ Ռուսաստանի Դաշնության այդ ձգտումը բոլորովին չի նշանակում հարցի կարգավորման, հակամարտության կարգավորման, վերջնական լուծման ձգտում։ Ռուսաստանի ռազմավարական նպատակը հակամարտության կառավարման գերիշխող կարգավիճակը կամ դերն է։ Մոսկվան ձգտում է իրացնել այդ դերը, բնականաբար ապահովելով առավելագույն կայունություն, որովհետև ինչպես լիարժեք կամ ամբողջական կարգավորումն է Ռուսաստանի Դաշնության համար նշանակելու ռեգիոնալ մրցունակության վերջի սկիզբ կամ պարզապես վերջ, այդպես էլ իրավիճակի երկարատև անկայունությունն ու որևէ նոր պատերազմը, որովհետև կասկած ունենալ պետք չէ։ Ամեն հաջորդ պատերազմը Կովկասում լինելու է ավելի մասշտաբային եւ ավերիչ, իսկ դա Ռուսաստանի Դաշնության համար նույնպես խնդիր է։ Հետևաբար Մոսկվան փորձում է լուծել կառավարման գերիշխող կարգավիճակի խնդիրը եւ այդ լուծումները կարգավիճակի հետագա հաստատուն լինելու նկատառումով ենթադրում են նաեւ հնարավորինս հաստատուն կայունացման հարց։ Հայկական պետական քաղաքականությունը պետք է լինի ինքնախապեությունից զերծ, թե կա հակամարտության ամբողջական կարգավորման տեսանելի հավանական հեռանկար, առավելևս մոտալուտ կամ միջնաժամկետ հեռանկար։ Չկա այդպիսին, ըստ այդմ խաղաղության դարաշրջանի մասին խոսակցությունը կարող է լինել տակտիկա, իսկ ռազմավարական խնդիրները պահանջում են բոլորովին այլ մոտեցումներ, որոնք հենված կլինեն հենց այն նպատակների վրա, որոնք մեծ հավանականությամբ ընկած են ռուսական ռեգիոնալ քաղաքականության հիմքում։ Այս դեպքում ինչ պետք է անի Հայաստանը։ Ձգի ժամանակը հիմա էլ 44 օրյա պատերազմից հետո։ Հայաստանը սակայն իրականում չունի ժամանակ ձգել չձգելու խնդիր, ավելին։ Հայաստանն անգամ չունի խոշոր ռեսուրս դա անելու համար։ Հակառակը, Հայաստանը պետք է օգտագործի ժամանակը առավելագույն արդյունավետությամբ, բայց նախ եւ առաջ ներքին, այսպես ասած համահայկական խաղաղության հասնելու եւ դրա միջոցով ամրանալու համար, որովհետեւ Արցախյան հարցում մեզ սպասում է չափազանց բարդ մարաթոնյան նոր մրցավազք, անկախ մեր կամքից։ Ի վերջո անցնող քարոր դարն ու դրա ընթացքում կարգավորման մի քանի անհաջող փորձերը, այն էլ երբեմն ուղակի արյունով ձախողված կամ տապալված, իրերի դրության չափազանց ցավոտ վկայությունն է։ Ժամանակը դարձյալ գնալու է, ուզի Հայաստանը թե ոչ։ Գերխնդիրն է այս անգամ գոնե ապահովել մի ներքին իրավիճակ, երբ ամեն անցնող օրվա հետ Հայաստանը դառնում է ուժեղ, ոչ թե թույլ, ինչպես նախորդ շրջափուլում։ Միևնույն ժամանակ պետք է դուրս գալ իհարկե հետ պատերազմյան, ողբի ճահճից, որը շատերն ապահովում են զուտ քաղաքական նկատառումներով։ Միաժամանակ սակայն չհայտնվել քաղաքական նկատառումներով ապահովող որևէ տեսակի պաթոսի ճահճում, ինչը ցավոք սրտի եղել է մեկ անգամ, երբ համահայկական խոսակցությունը ոչ թե ուժ գնացող մարտահրավերների եւ առարկայական անելիքների, այլ ռազմահայրենասիրական երկհասացության մակարդակում էր։ Երկհասացության կամ ողբացացության փոխարեն գալ քաղաքական մտքի եւ խոսքի ստեղծման ինստիտուցիոնալ միջավայրի, դրա շնորհիվ ապահովելով հայկական վարքագծի մշակման համար անհրաժեշտ սցենարային բազմազանություն։